Burbank VIP Jewelers. Հենց այստեղ կարող եք գնել կամ պատվիրել ձեր անկրկնելի դիզայնով զարդեր ցանկացած առիթների համար։ Խանութում ձեզ առաջարկվում է հարյուրավոր հրաշալի տեսականի, նաև բոլոր չափերի ադամանդներ։ Եթե դուք ունեք հնաոճ զարդեր, որոնցից հոգնել եք, կարող եք փոխանակել ժամանակակից զարդերով։ Խանութը գտնվում է Victory and Olive փողոցների խաչմերուկում։ Burbank VIP Jewelers. Բարձրաճաշակ ընտրություն։